Վերջին հանդիպումը Մոսկվայում։ Ուրեմն թե հանդիպմանը նախորդող որոշեցի, թե ուզում դառնալ, թե հանդիպման կազմակերպումը և սիմվոլիկան հանդիպումից հետո ռուսական, այսպես ասած, պաշտոնական լրատվամիջոցների պահվածքը ցույց տվեցին ակնհայտորեն, անառարկելիորեն, ինչը նույնիսկ Թուրքիայի, այսպես ասած, իշխանական մամուլն էր ընդգծում, ով է եղել թելադրողը և ով է եղել ենթարկումը. Շատ կարճ, այն ինչ որ պայմանավորվեցին, Սիրիական բանակը պահպանում է այն բոլոր տարածքային ձեռքբերումները, որ եղել են. M5 և M4 կենսական նշանակություն ունեցող ճանապարհների հարցը ստեղծան լուծվեց, և ես նրիմ համաձայն եմ, որ այս զինադադարի պայմանավորվածությունը նույնիսկ միջնաժամկետ չի լինելու։ Ռուսաստանը ունի իր հստակ շահերը Սիրիայում, և այսօր ամենակարևոր խաղացողն է։ Հիմա փորձեմ շատ կարճ, շատ կարճ իմ տեսակետները ներկայացնել Թուրքիայի քաղաքականության կապված։ Ուրեմն ներկայիս իշխանությունը, որը իրեն համարում է Օսմանյան կայսրության ժառանգորդ, բազմիցս տասնյակ անգամներ այդ մասին այդ տարբեր ամենապարծեր, մակարդակով սա մի գործում արտաքին քաղաքականության և երկրորդ իմ խորին ամուսման շատ կարևորագույն գործունը, որ Թուրքիայի ղեկավարը, պարոն Էրդողանը, ինքը 100%-ով քաղաքական էակ է, այսինքն իր համար գերիշխողը իր ձայնել է Թուրքիայի ներսում, իր ռեմոնդիկն է, իր դժվարության ամրությունն է։ Հիմա տեսեք, վերջին ուրեմն արտաքին քաղաքական դասավորումները Թուրքիայում։ Ուրեմն Մոսկվայի հանդիպումից հետո, ինչպես գիտեք, մի քանի օր առաջ Էրդողանը գտնվում էր Բրյուսելում, և ըստ էության չստացավ այն, ինչի համար գնացել էր։ Միակը, ինչը որ ստացավ, այն պայմանագիրը, որ Եվրոմության հետ կնքված էր 19-ին, որ Եվրոմիությունից գումար է ստանում պաշտականների համար, ամենայն ավանականությամբ, ես գրեթե վստահեմ, որ դակի երկարը ձգվի, գումարի չափը կմեծանա մոտ 2 միլիարդով, ոչ ավելի։ Արևմուտքից իր ակնկալիքները թե ՆԱՏՕ-ի սերմիացան նահանգներից բացարձակապես չարտարացան, ինչպես եք տեսեք, բացարձակապես, թե վերջինների հարցով, որտեղ շատ հստակ պահանջ տվեց, դրա համար պետք է վերադարձնեն ուրեմն այս 400 համակարգերը, առավելագույնը, որ խոսք տվեց, շոր հարցմանությունը, ինչ է գործելու մեր իմ կարծիքով Թուրքիայի նախագահը արտաքին հարցերով այս իրավիճակում։ Նույնիսկ ասում այդ երկու գերակայությունները, որ կան, նրանց ստիպելու են, քանի որ Սիրիայում արդեն այն ծրագրերը, որ կան, դա ժամանակը որապես կսարեցնի, որտեղ Ռուսաստանի հետ պահումները արդեն կարող են շատ դուրս գալ, փորձել է ռազմական ինչ-որ հարաբերություններ գտնել։ Այն, ինչ վերջին օրերին կատարվում է Հունաստանի հետ, ես միայն սահմանը նկարչում եմ պաքսականների հարցը, Էգեյանում, դրանք ուղղակի սադրանքներ էին, երկու սադրանքներ, ուրեմն հունական նավերին է, սա մի ուղղությունն է, որտեղ նա փորձելու է հարցնել լուրջ առավելության, նույնիսկ ռազմական իմաստով, դեռ իհարկե կոնկրետ շահերներ ունի, վիճակական ծովում գազային պաշարների հանդեպ, սա իհարկե առանձին սանկցիոն նյութ է, սա ներում է ուղղությունը, որը շարունակելու է։
Kemal Tarıkoğlu Sadrefi'ne de bunu Cumhurbaşkanı Türkiye Cumhurbaşkanı Salman'ın Pakistan'ı dedi. Kapasını beş yarına kadar bu vakiyonu de ıslah olup vakiyonu olup teklesedik. Türkiye ile Vapa, Hosni Kanakan, Çiçekimiz Rasmakan Nefkeli Tişler, Nefkeli Vatı, Ayt Sadrak dedim, Bayt Müskovitze, Cumhurbaşkanı Şakkoş'te dramadır Vat, Yevromüncü'nü Anbuk Çapes, Satarım ve Cumhurbaşkanı'nın yediyorum. Arada dürüstün de bu mühendis, Sahmanı Karın'ın Ujelası, Yevromüncü'nü Ayt Zinyanlı'nı, Zinyanlı'nı Atlas'ta. Միրսան, ինչպես կպահին Սիրիայի, որ ես որը մեկ ասկարջում եմ, որ Թուրքիայի ծրագրերը են Սիրիայում չա պատասխանել են, այդ ծրագրերը չեն փոխվել, Հալեբի նկատմամբ նկատմամբ, ինչ ուջ են Իրաքի հյուսիսի նկատմամբ նկատմամբ, դրանք պահպանվելու են և աննդատ փորձելու են իրավիճակի ձեռնելով Էրդոգանը իրականացնել։ Սեղ չապազած կարևոր է ինչի մասին պարոն Ուսանյանը խոսեց այդ Սիրիայում գտնվող շիական գոտին և Իրանի ուրեմն մինչև գրական ծով հնարավորություն այդ կապով ունենալու թավականին այդպես կոչված շիական գոտին և սա համար մեկ խնդիրն է, որ այդ ուտու վերացուն է, որը դեռ մեր Միացյալ Նահանգները և Իսրայելը։ Ինչպես կպայի այստեղ Թուրքիան, առայժմ իմ համար դա անկանխատեսելի է, որտեղ ապագի քաղաքականություն է անկանխատեսելի։ Եթե կարճ ես ապրում է, Թուրքիան ողջ աշխարհում ձեռք է բերել անվստահելի գործընկերոջ ճամբար։ Ռուսաստանը դրան չի հավատում, որ վստահում արևմուտքը չի հավատում։ Սա է այն իրականությունը, որ այսօր կա։ Եկի պորձեք ասկանը Թուրքիայի դաշնակիցները սուրուկ է, եսօր նաքայք հարցի մասին մտածել եմ և տսակ կարող եմ ասել, որ երեք դաշնակից ունի այսօր Թուրքիան, Ադրբեջան, Պարտիստան, Կատար, միշտ դաշնակից չկա։ Եվ սրանքին բավական պայմանական դաշնակիցներ կարող են լինել, ներառյալ, ուրեմն Ադրբեջան։ Այնպես որ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը կարծում եմ, որ շարունակելու է մնալ անկանխատեսելի և մեծապես կախված ներքին իրավիճակից։ Բայց մի քանի ուղղություններ ասեմ, որ կարծում եմ ավելի քան հնարավոր Թուրքիայի կողմից, ուրեմն այդ քայլերը։ Նախաստի, որ մենք ինչ որտեղ ծուտ ռազմական հաջողության ցուցադրում, եթե ոչ հաջողություն, Հունաստանի հետ չի ստացվելու դա, կարծում եմ, որ դա չի ստացվել, ավելի չի ստացվել, որ չի ստացվելու։ Ուրեմն ակնհայտորեն Թուրքիան առաջինը փորձելու է ավելի սերտացնելի հարաբերությունները Ուկրաինայի և Վրաստանի հետ։ Ուկրաինայի հետ արդեն փաստը մենք ունենք Մոսկվայի հանդիպումից 2-3 օր հետո, անկառան այդ արեց, որ ռազմական օրենությունները դրանց առաջել են հայտարը, բայց ավելի կոնգրետ ռազմական ուղեցունեց ծուցաբերելու Ուկրաինա և ասնեցյան Թուրքիայի այդ հանրդաչումների բարյախտների հարցը։ Միջանդ ծավոք պետք է նշեմ, որ այդ ատվող հանրդաչումները բավական որակյան կարելի ասել ժամանակակից հանրդաչում սարքել։ Նույնը փորձելու է նաև Վրաստանի հետ պահպանելով, իհարկե փորձելով պահպանել հարաբերությունները դեռ Ռուսաստանի հետ։ Սիրիայում իրավիճակը Իդլիբը որսում դա չի կարող, իմ կրկնում վստահեմ, որ մակարդրները մնում են, այսպես ասաց իրավիճակից երներով կարող է որոշուկ այստեղ, տնում տեսնում եք, որ Թուրքիայի քայլերն են արտաքին քաղաքը, կարծես է միլի եշերում որոշող քայլեր են։ Մյուս խնդիրը, մյուս ուղղությունը որ կա, գործընկերները խոսեցի դրա մասին, Երկ արձախ լրնել արբանի հակամարդությունը։ Եվ ավելի քան հնարավոր եմ համարում, որ Ադրբեջանի Թուրքիան դրդի գնալ իմ այլ քայլերի։ Ինչպես իրենք պայի Ադրբեջանի իշխանությունները բավական դժվար է ասել, չեմ ուզում այն խնդիրները կերկել, ինչ որ
Well, Aşkarı gördüm ve bir ilave çakım var.
Gidin kaçın. Karnı basın bir iso basın darın kiyarı. Strateji yakanlar kayının için. Ampı çaşkarım. Yok ampı tanıcan. Strateji yakan batsa kayı için. Yedört zev karatmış. Tadesakan. Lurç. Çıkacağım ama şaberi. Nafi. Genel arraçı ankan. Söyücen batsın torunu batsın. Ազատականացված է ներսույցան նախի արձնը անումը, սենց բանդով, որը որ 70-ական թվականներին սկսված խավիկանոնները իմա պացած հակապես չեն գործում։ Երրորդ այս վարակը, որը տարածվել է, ամբողջ աշխարհը մենք տեսնում ենք ինչ ենք անում, իսկ Հայաստանի իշխանությունների հանցավորտ է տեսողությունը, որտեղ պատերազմը ներքինի դեմ ընդդիմադիրների դեմ շատ ավելի կարևոր է կատեգորիայով զարգացնել։ Ադրբեջանը փորձում է ճգնաժամերը բերում են նաև հնարավորություններով դրել այդ հնարավորություններից, մեր համար այս ամենը բացարձակապես ուղղություն չունի։ Եվ ավելացնեմ, անվտանգության այդ համակարգերը, որոնց խնդիրն է կանխատեսել գնահատել վտանգներին ու ռիսկերը, կառավարելի ռիսկերը, կառավարելության աշխարհը եւ անկառավարելի ռիսկերը, այդ ինստիտուտները Հայաստանում ջարդջախված են եւ այդ ինստիտուտները հիմա կատարում են լրիվ այլ խնդիր սոցիալական ցանցերի դեզակտիվացում։ Որից եմ վերջակում ուզում մի բան ասել, ասենք այս բանը, եթե վերակառուցվում որոշում պատմության ընթացքում, այսքան մեծ վտանգների առաջ ու այսքան անվորակ իշխանություն միաժամանակ մենք երբեք չենք ունեցել։ Սա մեծագույն վտանգ է։ Շնորհակալ